Ահա, Դալանից էլա, ըսիկ այ Բեբուտովսկի փողոցն է։ Բեբուտովը գիտեք երևի ով է եղել, գեներալ Կավկազքի վայնաների շատ։ Кстати, Գյումրիում էլ էր ինքը եղել, պետք է կարծեմ, որ сражение էր, Арпачайский сражение չէ, բայց Баяндուրский сражение կամ էլ չէ, 50-ական, 1850-ական թվերին ինչ որ։ Էն էլ Արտյոմն է կայնած, դիա մեր մայլի։ Ա, մի հատ հետաքրքիր բան հիշեցի։ Սիկ ուրեմն նայեք, ստեղ այդ 16 կվարտալը բրձնիկ, սիկ Կարսկայ փողոցն է, բյուշե, հմի Ղորղանյան է, առաջ Սվերլով էր։ Սիկ Բեբուտովսկին է, այսինքն այդ 16 կվարտալը կգնի մեջտեղը։ Սիկ Բարև Արտյոմ ջան։ Էլի գար կադրի մեջ։ Սովորություն է դարձել։ Խանութը դստեղ է տեղափոխվել, սեմ որ իմանան, հա։ Ես էլ բան են Բուրատինոյի տունը մանկուկան, չգիտեմ, տեսել ես բաները։ Հա։ Հիմի արդյոք կա։ Հա։ Արդյոք կա։ Դե ասիկ ես Բեբուտովսկին ըսիկ է, հիմի եկի հասել եմ, ըսիկ է Կարսկին է, Խաչմերուկին եմ հասել, էլի։ Այդ տունը պիտի անի, չգիտեմ, շտը պիտի գտնենք որ Որովհետև տես դու կամարները գսեի, ես նայել եմ, հիմնական կամարները սա ստեղ կարնիզով է, դե իսկ այդ նկարի մեջ կարնիզ չկա։ Հասարակ կարնիզ էր, բայց Արմենը ասես թե բանը, կարող է պրոյեկտի վրա այդ կարնիզը սիրուն չեն են, էլի։ Հա։ Կարող է հասարակ գզած եղնի։ Այս կողմի վրա ավելի հավանական է։ Ինձ է կթվա, հա։ Էս մե, հա, սիկ մնաց ու Պուշկինսկին, Բարսավիրանոցի փողոցն է։ Հա, քեզ էլ հաջողություն, աղջիկ։ Հա, սիկ Կարսկին է, սիկ մեր փողոցի, հենց իմ ստեղ ես կավր։ Սիկ կպատմեմ հետո, բայց ես ուրիշ բան հիշեցի։